1-2 դետալի վերաբերյալ ուզում եմ լրացուցիչ մեկնաբանություն անել։ Համոզված եմ, տեսել եք 3 կառավարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության պատասխանները Արմեն Պրեսի հարցերին եւ նկատել եք, որ արձանագրված է, իհարկե նաեւ հանձնաժողովների համատեղ հայտարարության մեջ արձանագրված, որ սահմանազատումը տեղի է ունեցել 1976 թվականի քարտեզներով, որոնք հերթապահության գործընթաց են անցել 1979 թվականին։ Դուք գիտեք, որ մեզ համար սկզբունքային էր, որ սահմանազատման գործընթացում Հայաստանի Ադրբեջան եւ Ադրբեջանի միջև ոչ թե նոր սահման ստեղծելու, այլ նախկինում Ալմաթայի հռչակագրով հաստատված սահմանները վերարտադրելու գործընթաց։ Այսինքն մենք ասում ենք, որ սահմանազատման ընթացքում մենք ոչ թե պետք է սահման ստեղծենք, այլ պետք է վերարտադրենք այն սահմանները, որոնք գոյություն են ունեցել խորհրդային միության փլուզման պահին եւ ունեն դե յուրե իրավական նշանակություն։ Սրա համար մենք նախ հղում էինք անում Ալմաթայի հռչակագրին եւ ապրիլի 19-ին դա ամրագրվեց, արձանագրվեց, ընդ որում որպես սահմանազատման ոչ գործընթացի բազային սկզբունք։ Հիմա նաեւ մենք քարտեզների հղումը ունենք եւ դրանք խորհրդային միության դե յուրե իրավական նշանակություն ունեցող վերջին քարտեզներն են։ Եվ պարզաբանելով հերթապահության գործընթաց արտահայտությունը, ուզում եմ նկարագրել պրոցեսը խորհրդային հանրապետությունների միջև, ըստ էության, եթե չասենք անընդհատ, պարբերաբար սահմանային հարցերի ճշգրտումներ են եղել հանրապետությունների ներքին օրենսդրությունների եւ գործընթացների գործելակարգերի համաձայն, իհարկե խորհրդային միության օրենսդրության շրջանակներում։ Իսկ այդ արդեն իսկ հաստատված գործընթացներին քարտեզագրական մակարդակով վերջնական իրավական ուժ հաղորդել է գեոդեզիա եւ քարտեզագրության ոլորտում խորհրդային միության լիազոր մարմինը, ով պարբերաբար ժամանակ առ ժամանակ հանրապետություններից հավաքել է արդեն իսկ հանրապետություններում իրավական ուժ ստացած որոշումները, ընդ որում ամբողջական կամ հատվածական, այսինքն ինչ տեղեկություն այդ ընթացքում կա, որը իրավական ուժ ունի, հավաքվել են, դրանք վերստուգվել են, ես շատ կարևոր հանգամանք, այսինքն ոչ միայն տեղեկությունները հավաքվել են, այլև լիազոր մարմինը ետ է գնացել պարզելու համար, թե իր ստացած տեղեկությունը իսկապես ինչքանով իրավական հիմնավորված։ Եվ ահա այս բոլոր տեղեկությունների հիման վրա հաստատել է քարտեզագրական հիմքը խորհրդային հանրապետությունների միջև սահմանային գծի։ Եվ ահա մեր սահմանազատվող հատվածու 1979 թվականին հերթապահության գործընթաց անցած, այսինքն դե յուրե հաստատված քարտեզները այդպիսի վերջին քարտեզներն են խորհրդային միության օրոք։ Այսինքն խորհրդային միության գոյության ընթացքում մեր սահմանազատվող հատվածներում հերթապահության գործընթաց անցած, այսինքն դե յուրե վերջնականորեն հիմնավորված այլ քարտեզ պարզապես գոյություն չունի։ Եվ այս սկզբունքը, որ պետք է սահմանների վերարտադրություն տեղի ունենա, մեզ համար չափազանց կարևոր է, եւ մենք, եթե ավելի պարզ լեզվով ասենք, մենք որդեգրել ենք սկզբունք, որ սահմանը անցնում է այնտեղով, որտեղով անցնում է։